Քրեական դատավարության ժամանակակից խնդիրներից մեկը այն է, թե ինչպես կարելի է արդյունավետ ձևով հավասարակշռել քրեական դատավարության երկու հիմնական հանրային շահերը։ Առաջին հանրային շահը դա հանցավորության դեմ արդյունավետ պայքարն է, եւ երկրորդ հիմնական շահը այդ պայքարի ընթացքում մարդու իրավունքները հնարավորինս քիչ սահմանափակելն է։ Այս երկու ելակետերը միշտ չէ, որ եղել են քրեական դատավարության հիմնական հավասարակշռող գործոնները։ Մինչև մարդու իրավունքների գաղափարախոսության առաջացումը քրեական դատավարության ըստ էության միակ խնդիրը եղել է հանցավորության դեմ արդյունավետ պայքարը։ Եվ այս առումով քրեական դատավարության համակարգերը տարբերվել են այդ նպատակին հասնելու միջոցների առումով, թե որքան խիստ միջոցներ են կիրառվել այդ նպատակին հասնելու համար։ Երբ մեր նախորդ զրույցներում արդեն մենք դրա մասին մանրամասն խոսել ենք, հետզհետե ձևավորվեց բնական իրավունքի հիման վրա, հետո արդեն մարդու իրավունքների գաղափարախոսության հիման վրա, այն գաղափարը, որ մարդու իրավունքները հիմնարար արժեք են, մարդու իրավունքները հանդիսանում են ցանկացած ժողովրդավարական հասարակության հենքը, այդ ժամանակ քրեական դատավարությունը շատ ավելի բարդ խնդիրների առջև կանգնեց։ Ինչպես այս երկուսը համադրել եւ ինչպես այս երկուսը այնպես հակակշռել, որպեսզի մենք կարողանանք ստանալ ընկալելի, ընդունելի հանրության կողմից արդարացի համարվող քրեական դատավարություն։ Քրեադատավարական իրավունքը իրավունքի այն ոլորտն է, որը վերաբերում է մի շարք հիմնարար իրավունքների։ Այդ թվում առաջին հերթին արդար դատաքննության իրավունքը, որ ավելի լայն հասկացությունը ներառում է նաև մյուս ոլորտի դատավարությունները, քաղաքացիական, վարչական եւ այլն։ Եվ հատկապես այստեղ շատ մեծ նշանակություն է, շատ սպეციფიկ նշանակություն ունի անձի ազատության իրավունքը։ Անձի ազատության, ինչպես շատ հաճախ նաև ավելի լայն կոնտեքստով է դա հասկացվում, ազատության եւ անձնական անձեռնմխելիության իրավունքը առավելապես քրեադատավարական բովանդակություն ունեցող իրավունք է։ Եթե մենք դիտարկում ենք ժամանակակից հետ խորհրդային քրեական դատավարությունը, ապա տեսնում ենք, որ ժամանակակից հետ խորհրդային քրեական դատավարությունը ունի մի շատ առանձնահատուկ հատկանիշ։ Դա քրեադատավարական գործունեության եւ այսպես կոչված օպերատիվ հետախուզական գործունեության տարանջատումն է։ Օպերատիվ հետախուզական գործունեությունը որպես հանցավորության կանխարգելման, հանցավորության դեմ պայքարի գաղտնի գործունեություն միշտ առանձնացված է դիտարկվում հետխորհրդային տարածաշրջանում։ Եվ եթե մենք փորձում ենք զրուցել այս մասին անգամ մեզնից ոչ շատ հեռու համակարգերի ներկայացուցիչների հետ, ֆրանսիական, գերմանական, այլ մարտհամակային եվրոպական, ապա տեսնում ենք, որ նրանք դժվարությամբ են հասկանում քրեադատավարական ոլորտի եւ օպերատիվ հետախուզական ոլորտի տարբերակումը։ Կարևոր է հասկանալ ինչպես այդ տարբերակումը առաջացավ։ Իսկ այդ տարբերակումը առաջացավ իրականում շատ պարզ մեխանիզմի արդյունքում։ Երբ 19-րդ դարում սկսեցին հանցավորության դեմ պայքարի շրջանակներում կիրառվել գաղտնի միջոցներ, ու սովորաբար դրանք 19-րդ դարում կարող են վերաբերվել նավակագրության գաղտնի վերահսկմանը, կարող են վերաբերել որոշակի գործակալական ցանցի օգտագործմանը, այդ գործունեությունը դուրս չէր համարվում քրեադատավարական գործունեությունից։ Եվ միշտ իհարկե առաջանում էր խնդիր, թե ինչպես անել, որ այդ գործունեությունը իրականացնելիս պետությունը որոշակի հանրային վերահսկողության ներքո լինի։ Արևմտյան քրեադատավարական եւ մի քիչ ավելի լայն հավատեքստում այս հարցերը 19-րդ դարից սկսեցին շատ հստակ բարձրացվել։ Մի քիչ առաջ ընկնելով կարող ենք ասել, որ դրանք ըստ էության լուծված կարող են համարվել ներկայում, որովհետեւ արևմտյան քրեադատավարական գիտությունը բավական ողջամիտ մեխանիզմներ է գտել դրանք լուծելու համար։ Սակայն խորհրդային պետությունը երևի թե հիմք ունենալով առավել ժողովրդավարական երևալու այսպես միտումը, փորձ կատարեց ուղղակի կտրել հանել իրավական կարգավորման ոլորտից այդ գաղտնի միջոցները։ Եվ ըստ էության այդպես ձևավորվեց օպերատիվ հետախուզական գործունեությունը։ Այսինքն կար քրեադատավարական գործունեություն, որը որևէ գաղտնի էլեմենտ չէր պարունակում, եւ կար որևէ կերպ չկարգավորվող գաղտնի գործունեություն։ Եվ շատ հետաքրքիր մեխանիզմ գտնվեց այս երկու ոլորտների կարգավորման համար։ Դա սովորաբար, այսպես ասած, խոստովանական իրավիճակ ստեղծել էր։ Երբ գաղտնի միջոցով իրականացվող գործունեության արդյունքում ձեռք են բերվում որոշակի փաստեր, ես չեմ օգտագործում հատուկ ապացույց բառը, որովհետև դա քրեադատավարական տերմին է, եւ այդ փաստերի ներքո անձը խոստովանում էր եւ ըստ էության ապացույցը առաջին հերթին դառնում էր իր խոստովանական ցուցմունքը կամ խոստովանությունը։ Երբեմն այն գործունեությունը, որ իրականացվում էր գաղտնի ճանապարհով, դրա արդյունքները ամրագրվում էին կամ քրեադատավարացվում էին, ինչպես այդ տերմինը ընդունված էր,
քրեական դատավարությանը բնորոշ ձևով։ Օրինակ կիրառվում էր քրեական դատավարության այնպիսի գործիք, ինչպիսին է զննումը։ Այսինքն զննվում էր եւ այդ զննման արդյունքում այդ փաստը դառնում էր արդեն քրեադատավարական բնույթի ապացույց։ Այս մեխանիզմը միայն առաջի հայացքից էր ընդունելի լուծում այն ամենակարևոր խնդրի, այսինքն մարդու իրավունքների եւ հանցավորության դեմ արդյունավետ պայքարի համադրման խնդրի լուծում, որովհետեւ այն իր մեջ պարունակում էր արհեստականության շատ մեծ էլեմենտ։ Եվ 20-րդ դարի վերջում օպերատիվ հետախուզական գործունեության մոտարկումը քրեադատավարական գործունեությանը, որը ընթացող process է եւ հետխորհրդային երկրներում ըստ էության ընթացող process է եւ իր ավարտին կարծում եմ մոտակա ժամանակահատվածում չի հասնի, այդ process-ը ըստ էության վերադարձ է դեպի արմատները, դեպի այն գործունեություն, որը միասնական էր։ Եվ ինչպիսի մեխանիզմներ են գտել արևմտյան քրեական դատավարությունը, որպեսզի այս խնդիրները լուծեին։ Առաջին հերթին այստեղ խնդիրը վերաբերում է երաշխիքների շրջանակներին։ Իհարկե, մենք գաղտնի գործունեության ընթացքում կարիք ունենք ունենալու ավելի լայն երաշխիքների շրջանակ։ Եվ որպես ունիվերսալ այդպիսի երաշխիք, օրինակ ամրագրված է արևմտյան քրեական դատավարության տեսության մեջ դատական վերահսկողությունը։ Այսինքն ապացուցողական նշանակություն կարող է ունենալ միայն այն նյութը, որը գաղտնի ճանապարհով է ձեռք բերվել, որի համար նախնական դատական վերահսկողություն է սահմանված եղել, այսինքն դատարանը թույլտվություն է տվել, որպեսզի այդ գործողությունը կատարվի։ Ստանդարտ կարելի է ասել մեխանիզմ։ Ավելին, գնալով սկսեցին որոշակի որակական պահանջներ ներկայացվել նաև դատական թույլտվությունների, մասնավորապես դատական թույլտվությունները պետք է լինեն որոշակի պատճառաբանման պահանջ ենթադրող, այլ երաշխիքներ եւս սահմանվեցին։ Օրինակ, նման միջոցներ, նման գաղտնի միջոցներ կարող են կիրառվել բացառապես որոշակի ծանրության աստիճան ունեցող հանցավոր արարքների դեմ պայքարի համար եւ այլն։ Շատ հետաքրքիր մեխանիզմ է, օրինակ, այն մեխանիզմը, որը վերաբերում է գաղտնի գործունեության բացահայտման պահանջին։ Եթե պետական մարմինները միմյանց մեջ, այսինքն դատական վերահսկողության դիմելով որոշակի գաղտնի գործունեություն են իրականացնում, այսպիսի գաղափար է առաջ քաշվել, որ այդ միջնորդությունը դատարանի կողմից դրա քննվելը եւ այլն շատ ավելի արդյունավետ եւ շատ ավելի հավասարակշռված կլինի, եթե բոլոր մասնակից սուբյեկտները իմանան, որ մի օր այդ որոշումը բացահայտվելու է, անկախ արդյունքից։ Արդյոք արդյունք ձեռք կբերվի, թե ձեռք չի բերվի, մի օր դա բացահայտվելու է։ Այսինքն անհրաժեշտ է որոշակի պարտականություն սահմանել հանցավոր գործունեություն չհայտնաբերելու դեպքում անձին բացահայտել իր նկատմամբ գաղտնի գործունեություն իրականացնելու փաստը, հնարավորություն տալով օրինակ այն բողոքարկել եւ հետագայում ստանալ օրինակ ոչ նյութական վնասի հատուցում։ Այս երաշխիքների համակարգը զարգացող եւ գիտության կողմից բավական մանրամասն քննարկվող համակարգ է։ Եվ ներկայումս կարելի ասել, որ այն բավական բարձր արդյունավետության է հասել հավասարակշռելու այս երկու ըստ էության հանրային շահերը։ Առաջին հանրային շահը դա բուն հանրային շահն է, այսինքն հանցավորության դեմ պայքարը, մյուս հանրային շահը վերաբերում է մարդու իրավունքներին, այսինքն որպեսզի մարդու իրավունքները ապահովվեն։ Այս խնդիրը կամ ապացուցողական իրավունք ձեռք բերելու խնդիրը վերաբերում է նաև մեկ այլ կարևորագույն իրավունքին։ Դա խոշտանգման արգելքն է։ Մարդու իրավունքների միջազգային իրավունքը այն քիչ իրավունքներից մեկը, որը որևէ կերպ չի կարող սահմանափակվել, համարում է խոշտանգման արգելքը։ Սակայն անհրաժեշտ է այսպես ավելի լայն համատեքստում խնդրին նայելով հասկանալ, որ այն հասարակությունները, որոնք ավելի լուրջ վտանգի են ենթարկվում կոնկրետ տեսակի հանցավորությանից ժամանակակից աշխարհում դա առաջին հերթին ահաբեկչությունն է, նրանց մոտ միշտ առաջանում է որոշակի ընկալում եւ որոշակի վստահություն պետական մարմինների նկատմամբ, եթե նրանք կարողանում են գտնել միջոցներ անգամ խոշտանգման արգելքը շրջանցելու համար։ Դրա ամենավառ դրսևորումը Միացյալ Նահանգների 2001 թվականի ահաբեկչական հարձակումներից հետո իրավաբանների կողմից գտած այն մեխանիզմն էր, որը մի քանի տարեր ուներ, որը այսպես ճակերտավոր կարող ենք անվանել Գուանտանամո։ Առաջի հերթին դա մի տարածք, որի վրա ըստ էության Միացյալ Նահանգների իրավազորությունը չի տարածվում, այսինքն Միացյալ Նահանգների օրենքները չեն տարածվում, եւ երկրորդ խոշտանգման էլեմենտներ ունեցող միջոցների օգտագործման թույլատրելիություն ահաբեկչությանը վերաբերող տեղեկատվություն ստանալու նպատակով։ Անկամ գիտական հաստատություններ ներկայացնող մեծ հեղինակություն ունեցող մասնագետներ սկսեցին հիմնավորել իրենց աշխատություններում խոշտանգումների կիրառման թույլատրելիությունը եւ հնարավորությունը։ Բարեբախտաբար ներկայումս այդ գործընթացը հետադարձ
ընթացքում է գտնվում եւ միջազգային հանրությունը, գիտական նաեւ հանրությունը գնալով առավել քիչ ընդունելի է համարում, կարելի ասել սկզբունքորեն ոչ ընդունելի է համարում խոշտանգումների կիրառումը քրեադատավարական նպատակների հասնելու համար։ Եվ այս առումով օրինակ շատ բնորոշ է եվրոպական դատարանի մոտեցումը այս հարցին, որը բավական հետաքրքիր մի գերմանական գործի շրջանակներում դրսևորեց շատ սկզբունքային մոտեցում խոշտանգման կիրառման արգելքի հետ կապված։ Հանցագործները առևանգել էին մի մանկահասակ աղջկա եւ պահանջում էին այդ աղջկա այսպես ազատ արձակման համար որոշակի գումար։ Այս իրավիճակում առաջանում է եւս մի շահ քրեադատավարական շահի հետ մեկտեղ։ Դա անձի այսպես ֆիզիկական անձեռնմխելիությունը կամ կյանքի իրավունքը ապահովելն է, տվյալ դեպքում զոհի իրավունքը ապահովելն է։ Այդ հետո է պարզվում, որ նրանք վաղուց արդեն կյանքից զրկել էին այդ աղջկան, բայց այդ շահը արկա էր եւ ըստ էության կառավարությունը իր ոչ այնքան ընդունելի միջոցները հիմնավորելու համար հենց այդ շահն էր վկայակոչում։ Ընդ որում այդ միջոցներն էլ շատ ծայրահեղական չէին։ Խոսքը վերաբերում էր ոչ թե բռնության, այլ սպառնալիքին, կիրառելով խոշտանգման բացարձակ անթույլատրելիության տեստը եւ այն նաեւ գործողությունների արդյունքում ցույց տալով, որ այնուհանդերձ այստեղ խոսքը վերաբերել է ոչ թե այդ աղջկան ազատ արձակելու շահին, այլ քրեադատավարական բնույթի շահերին, այսինքն հանցանք կատարած անձին պատասխանատվության ենթարկելուն, եվրոպական դատարանը այդ սպառնալիքը համարեց ոչ իրավաչափ։ Ու հետաքրքիր է, որ գործը հետագա ընթացք ունեցավ, այն ապացույցները, որ ձեռք էին բերվել տվյալ անձի սպառնալիքի արդյունքում, անթույլատրելի ճանաչվեցին, սակայն նոր քննության ընթացքում նորից տրվեցին նմանաբնույթ ցուցմունքներ եւ անձը այնուհանդերձ դատապարտվեց։ Բայց խնդիրն այն է, որ եվրոպական դատարանը բավական սկզբունքային գտնվեց եւ խոշտանգման արգելքը եւս մեկ անգամ վերահաստատեց որպես բացարձակ բնույթի արգելք։ Եվ ժամանակակից քրեական դատավարությունը կարծում եմ հնարավորություններ կունենա նորից քննարկման առարկա դարձնել այս հարցը, որովհետեւ ահաբեկչության դեմ պայքարը ցավոք սրտի գնալով ավելի լուրջ հանրային շահ դարձող երևույթ է։ Մյուս իրավունքը, որը վերաբերում է այս ոլորտին, դա անձի ազատության եւ ֆիզիկական անձեռնմխելիության իրավունքն է։ Ազատության եւ ֆիզիկական անձեռնմխելիության իրավունքը, ինչպես արդեն նշեցի, իրենից ներկայացնում է գրեթե բացառապես քրեադատավարական բնույթի իրավունք։ Այն իմաստով, որ քրեական դատավարությունը այն հիմնական ոլորտն է, որտեղ անձը կարող է զրկվել իր ազատությունից։ Այլ ոլորտներ եւս կան։ Դա կարող է վերաբերել օրինակ օդանավակայաններում անվտանգությանը, դա կարող է վերաբերել միգրացիոն քաղաքականությանը, կարող է վերաբերել հոգեկան հիվանդություններ ունեցող անձանց նկատմամբ որոշակի միջոցներ կիրառելուն, անչափահասների նկատմամբ որոշակի միջոցներ կիրառելուն, հիվանդությունների, վարակիչ հիվանդությունների տարածմանը եւ այլն։ Սակայն այնուհանդերձ հիմնական բովանդակային բեռնվածությունը այս ոլորտում կրում է հենց քրեական դատավարությունը։ Քրեադատավարական գիտությունը այստեղ եւս մշակել է որոշակի այսպես գործիքներ, որպեսզի հավասարակշռի հանրային եւ մասնավոր շահը։ Վերջնական եզրահանգման համադատարանին պետք է շատ բարձր չափանիշ եւ այդ չափանիշը պետք է լինի այն, որ հիմնավոր կասկած չկա, որ անձը կատարել է իրան վերագրվող արարքը։ Իսկ կալանքի հարցը քննող դատարանի համար շատ ցածր չափանիշ։ Այն է կա հիմնավոր կասկած, որ անձը կատարել է իրեն վերագրվող արարքը։ Եվ այս հարցը կարգավորելու, այս հարցը լուծելու համար դերևս Անգլիայից եկող շատ հետաքրքիր մի չափանիշ է կիրառվում։ Անկողմնակալ դիտորդի կամ օբյեկտիվ դիտորդի չափանիշը։ Ինչպես ներկայացված փաստերի ներքո կգնահատեր անկողմնակալ մի որևէ անձ, մի որևէ ողջամիտ անձ։ Արդյոք կա կասկած, որ այս անձը կատարել է իրեն վերագրվող արարքը, թե ոչ։ Երկրորդ, ուրեմն, շրջանակը հիմքերի վերաբերում է արդեն նրան, թե ինչ վտանգ կլինի, եթե անձը մնա ազատության մեջ։ Այս ամենաբարդ խնդիրներն են, որոնք որ դրված են ժամանակակից քրեադատավարական գիտության առջև, դրանք վերաբերում են 3 բնույթի վտանգներին։ Առաջինը, որ անձը կխուսափի քննությունից, դատից, երկրորդ, որ անձը կկատարի հանցանք, եւ երրորդ, որ անձը ուրեմն անիրավաչափ ներգործություն կունենա քննության ընթացքի նկատմամբ։ Եվ դրանցից յուրաքանչյուրը եւս պետք է որոշակի փաստերով հիմնավորվեն, այլ ոչ թե ընդհանրապես դեկլարատիվ ձևով։